Եթե ցանկանում ես միշտ հեշտորեն գտնել քո փաստաթղթերը, այս ռիլը օգտակար կլինի քեզ։ Ինչպես եմ ես կազմակերպում մեր փաստաթղթերի տեղակայումը, զոնավորումը մեր տանը։ Նրանից հետո, երբ դուք կազատվեք ավելորդ իրերից, ավելորդ փաստաթղթերից և կպահեք միայն այն, ինչը որ ձեզ հարկավոր է լինելու ձեր կյանքում, շատ խորհուրդ եմ տալիս ձեռք բերել ահա այսպիսի օրգանայզեր, նկարում տեսնում եք հենց իմ կողմից կիրառվող օրգանայզերը, ուրեմն ինչով է այն հարմարավետ։ Բավական չի միայն այս օրգանայզերը ձեռք բերել, հարկավոր է նաև ձեռք բերել այս տիպի պապկաներ, որտեղ որ դուք կկարողանաք տարբեր վերնագրեր գրելով, բաժիններով բաժանել և անվանել, թե որտեղ որ փաստաթուղթն է գրվում։ Ես շատ հաճախ եմ հանդիպում մարդկանց տներում ուղղակի աղբի կույտեր, այն փաստաթղթերի, որոնք երբեք դեն չեն նետվում, սովորություն է պահել ամենափոքր ՀԴՄ կտրոնը, որը ընդհանրապես ձեզ հարկավոր չի։ Ընդհանրապես լավ կլինի սովորություն ձեռք բերել, աղբից ազատվել հենց այդ վայրկյանին։ Պարզապես մարդիկ հաճախ ինձ ասում են, որ գիտես, մտածում եմ սա էկո աղբի մեջ տեղավորեմ և դրա համար պահում եմ դեռ, մի օր կտանեմ, կառանձնացնեմ։ Կոնկրետ ինչ եմ անում ես էկո աղբի վերաբերյալ, դա ուրեմն ի սկզբանե ունեմ տարբեր աղբամանի զամբյուղներ, որոնք որ ի սկզբանե ես տեսակավորում եմ և ինձ այդ մի ՀԴՄ կտրոնը թափելը, ես չեմ թափում այն ընդհանուր աղբի մեջ, հա, թափում եմ տեսակավորման աղբամանի մեջ և դա ինձ չի կանգնացնում։ Եթե դուք էլ ունեք այդպիսի մեղքի զգացում թղթի նկատմամբ, դուք կարող եք ձեռք բերել ևս մեկ կամ երկու աղբաման և արդեն ի սկզբանե տեղավորել և հանձնել այն էկո աղբամաններում, որոնք որ տեղակայված են, հավանաբար, եթե Երևանում եք բնակվում, հաստատ ունեք մոտակայքում այդպիսի աղբամաններ։ Սա էկոլոգիայի մասին։ Ինչ վերաբերվում է մեր սիրելի փաստաթղթերին, մեկ օր պետք է տրամադրել և նստել, բացել, քանդել այդ վախենալու տուփը, որտեղ որ վստահ եմ, որ դուք էլ չեք հասկանում ինչը որտեղ է գտնվում, ինչը ինչի համար է, և սառնասրտորեն ուղղակի թափել այն ամենը, ինչը որ դուք վստահ եք, որ հարկավոր չի։ Ինքս թափել եմ այնպիսի մեր թվարկությունից առաջ փաստաթղթեր, օրինակ, ինչ որ տան հին վկայականներ, որոնք արդեն հարկավոր չեն, այսինքն նորը կա, նորը ձեռք բերված է, օրինակ, հին տիրոջ տան վկայականն է, դա իսկապես անիմաստ մի փաստաթուղթ է, որը երբեք ձեզ հարկավոր չի գա։ Դուք ինքներդ կկարողանաք տեսակավորել։ Մի թղթապանակ տրամադրեք ձեր առողջությանը։ Ընդհանրապես խորհուրդ եմ տալիս յուրաքանչյուր տան անդամի համար ստեղծել տարբեր մեկ թղթապանակ և տարբեր իրեն վերաբերող փաստաթղթերը տեղավորել այս մեկ թղթապանակում։ Էնպես որ, սիրելիներս, հուսամ այսօր դուք կանեք դա, հենց հիմա վեր կացեք և գոնե 10 րոպե տրամադրեք ձեր փաստաթղթերին։ Եվ հիշեք, ամենասկզբում դուք չեք դասավորում դրանք, չեք դասավորում, որ սա այս անդամի այս առողջականն է և սա այս անդամի զինգրքույկն է և այլն։ Պարզապես պետք է, պետք չի, պետք է, պետք չի, երկու կույտ սարքեք, հետո մեկը կթափեք և հաջորդ օրը արդեն կանդրադառնաք տան անդամներին և արդեն ձեռք կբերեք քիչ-քիչ թղթապանակները, ինչպես այս օրգանայզերը, այնպես էլ թղթապանակի հղումները շատ մատչելի են և անպայման հղումները կտեղադրեմ մեկնաբանությունների դաշտում։